Առաջին անգամ անկախ Հայաստանի ու Ադրբեջանի պատմության մեջ սեղանի շուրջ հարց է լուծվել ու երկու երկրները պայմանավորվել են սահմանի գիծ ունենալ։ Այսօր Ստեփանավանում լրագրողների հետ զրույցում հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մինչ ընդդիմությունից կարծիքներ են հնչում, թե սա միակողմանի զիջում է, վարչապետը Երևանի ու Բաքվի երեքվա պայմանավորվածությունը աննախադեպ ձեռք բերում համարեց։ Ասաց, ավելի քան 3 տասնամյակ հակամարտող երկրները ստորագրություններով ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունն ու հաստատել, որ սահմանազատման արդյունքում ոչ թե նոր սահման է ստեղծվելու, այլ վերարտադրվելու է խորհրդային միության փլուզման պահին եղած գիծը։ Պայմանավորվել ենք հիմա այս հատվածի վերաբերյալ, բայց նաև հիմնարար սկզբունք ենք որդեգրել հետագա սահմանազատման ողջ գործընթացի համար, ինչը նշանակում է, որ մենք կարող ենք բոլոր վիճահարույց հարցերը արդեն իսկ ձեռք բերված պայմանավորվածությունների համաձայն նստել և բանակցությունների սեղանի շուրջ լուծել։ Երեկվա պայմանավորվածության մեջ արձանագրված է, որ սահմանազատման հանձնաժողովները մինչև հունիսի 1-ը կանոնակարգ կմշակեն գործընթացն իրականացնելու համար։ Ընդ որում այդ կանոնակարգը պետք է վավերացնեն երկու երկրների ներպետականատյանները, ընդհուպ խորհրդարանները։ Ինչու այս դեպքում Տավուշի սահմանը գծվում է ավելի վաղ, նախքան կանոնակարգի հաստատումը։ Փաշինյանը Տավուշի ու Ղազախի մինչև 4 հատվածների սահմանազատումը պիլոտային համարեց, ասաց երկու երկրների նել ամփորձ են սահմանագծման հարցում, ըստ նրա Տավուշում ունեցած փորձի հիման վրա էլ կստեղծվի կանոնակարգը հետագա գործընթացի համար։ Առանց կանոնակարգի հիմա սկսում ենք։ Առանց կանոնակարգի, բայց թուղթ աստորագրված, հասկանում եք, ստորագրության հիման վրա բազային սկզբունքները ֆիքսել ենք, հիմա գնալու ենք բազային սկզբունքները տեղում իրագործենք, այս ընթացքում մեր կուտակած փորձը, պոզիտիվ փորձը տանելու ենք, ձևակերպելու ենք կանոնակարգի մեջ, արդեն բերելու ենք խորհրդարան, եթե ես ճիշտ եմ հիշում, կամ ամենայն դեպս այդ փաստաթուղթը դառնալու է քննարկման առարկա, որից հետո արդեն դառնալու է սահմանազատումը ինստիտուցիոնալ գործընթաց։ Երեկվա պայմանավորվածության արդյունքում գյուղերից որևէ մեկը ճանապարհից չի զրկվի, վստահեցրեց Նիկոլ Փաշինյանը։ Սկզբնական հայտարարությունների համաձայն Ոսկեպար գյուղին կից Աշաղը Ասկիպարայի տարածքների հետ կարող էր Ադրբեջանին անցնել նաև դեպի Վրաստան տանող միջպետական ճանապարհի մի հատվածը։ Երեկվա հայտարարության մեջ ասվում է, որ այս փուլում, այդ հատվածում սահմանազատում չի իրականացվի։ Արդյոք այս հետաձգումը նոր ճանապարհ կառուցելու համար է։ Օրերս Ոսկեպարում տեղացիները մերժել էին նոր միջպետական ճանապարհ կառուցելու վարչապետի առաջարկը, բայց իրանք կառուցելու համար այս ժամանակը ոչ դա կապ չունի, սա ընդհանուր մենք այս փուլում որոշում ենք կայացրել լուծել խնդիրը, մենք ասել ենք, քանի որ պետքա հնարավոր դարձնենք գյուղերում փոխադարձաբար մարդկանց ապրելը, անվտանգ ապրելը, հիմա եկեք մենք զուտ հայտարարության մեջ էլ էր գրված, անմիջապես գյուղերի հատվածի սահմանը, այն սահմանը, որը մեր գնահատմամբ անվտանգությունը ապահովում դելիմիտացիայի բերումով։ Ոսկեպարի հետ կապված սկզբունքորեն չենք կարող ասել, որ այն ամբողջական տարբերակում էլ կզրկվի, որովհետև Ոսկեպար Բաղանից նոյեմբերյան ճանապարհը կա, բայց խոսքը կարող էր լինել Ոսկեպար Կիրանց ճանապարհի մասին, բայց այս փուլում սահմանազատման այդ հատվածը, ինչպես տեսակ, այս փուլում չի իրականացվում և հետևաբար այդ խնդիրը չկա։ Չնայած սահմանամերձ գյուղերի բնակիչների մտահոգություններին, թե սահմանազատում է տեղի ունենում առանց անվտանգության երաշխիքների, վարչապետը հակառակն է պնդում, տեղի ունեցող գործընթացը նվազեցնում է անվտանգային ռիսկերը, որքան հնարավոր է արագ Տավուշի մարզի սահմանազատվող տարածքներում երկու կողմի սահմանապահները կկանգնեն զինվորականների փոխարեն։ Պետք է փոխվի տեղացիների հոգեբանությունը, որ այլևս առաջնագիծ չկա, այլ պետական սահման, ասաց կառավարության ղեկավարը։ Ասում են, որ բանակը այդտեղից դուրս գա, բանակը այդտեղից դուրս գալը լավ բանի նշան է, վատ բանի նշան չի։ Գալիս են սահմանապահներ, այդ սահման առանց պահպանության չի մնում։ Այսօր արդեն Հայաստանի և Ադրբեջանի սահմանապահ ծառայությունների ղեկավարները կապի մեջ են իրար հետ և նրանք պետք է պայմանավորվեն նաև, թե ծառայությունը ոնց են իրականացնում։ Արդյոք այս դեպքում հայկական կողմը սահմանազատվող տարածքում դեռ 2020-ից տեղակայված ռուս սահմանապահների հենակետը հանելու հարց կդնի։ Փաշինյանի պնդմամբ այդ հարցն անգամ քննարկման ենթակա չէ, իրադրություն է փոխվել, հետևաբար ռուս սահմանապահներն այստեղ անելիք չունեն։ Ռուսական հենակետերը այդտեղ հայտնվել են մի իրադրության մեջ, մի իրադրության բերումով, այն ինչ որ տեղի ունենում հիմա, իհարկե իրադրության
էական փոփոխությունն է եւ իրադրության էական փոփոխությունը պետք է իր ազդեցությունը ունենա բոլոր ուղղությունները։ Դա նշանակում է, որ մենք առաջնագիծ չունենք եւ ունենք սահման, իսկ սահմանը խաղաղության նշան է, իսկ դա նշանակելու է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանապահները իրար հետ փոխգործակցելով ինքնուրույն ի վիճակի են լինելու իրականացնել սահմանի պահպանություն։ Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կապիրկինն ավելի վաղ հայտարարել էր, թե 20 թվականի պատերազմից հետո Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին ռուս սահմանապահների դիտակետերը տեղադրվել են Փաշինյանի անձնական խնդրանքով, որպիսի օգնեն կայունացնել իրավիճակը։ Դեսպանը նաեւ ընդգծել էր, որ հայկական կողմը երբեք չի որոշել օրինականացնել ռուսական դիտակետերի տեղակայումը։ Պատերազմից հետո ռուս սահմանապահների հենակետեր նաեւ Սյունիքում են տեղադրվել։ Իդեպ Փաշինյանն այսօր էլ հստակություն չմցրեց իր ու Վլադիմիր Պուտինի հանդիպման հարցում։ Ռուսաստանի արտգործնախարարը երեկ չէր բացառել, որ առաջիկայում Հայաստանի ու Ռուսաստանի ղեկավարները կհանդիպեն քննարկելու երկկողմ հարաբերությունների վիճահարույց հարցերը։ Փաշինյանի խոսքով հանդիպման մասին կոնկրետ պայմանավորվածություն դեռևս չկա։